Tom olamaz diye çemik soldu. Magra mevur olamaz zeminde. Atmış hesabit abet kebulita. Mukane uli kavasivit. Tom olamaz diye. Sakartvelo. Magra mevur olamaz zeminde. Partot kaşlili da mohaduli. Tamar dedobulis darbas. Ածիս գուլիս էթի է վիտ մորելի շավի զույսը, ռագինդ կարգի ծոլի խալդես մային սենը վրեմաս զույսը, դա ուկ արի թրոմ ձլ խանճած էլ դա էց է, սկայի սարջոս դա վծոլ էվ շիտայի խարջոս, կավու մարջոս սակարտվելոս մզես դա զեցաս, սակարտվելոս ծլի երևաս կավու մարջոս, դա ուկ արիտ, ջերխոմ սիսխլի գիտ կա զարպշի, ջերխոմ սարոս պոտլեպի արգասվենիա, ջերխոմ ծխետի սվետի ծխովի դիտ ազարշի, սակարտվելոս ծխելի գուլի ասվենիա, դա ուկ արիտ, դա իմ խետիս է մագրադրոմ վիլտվեպի գվետ կինոս տատակվեպերոս, Իվեմի սասապվենի, ծխրալախվարի ռում դամարդխան ծխրաջր ուլչի, տրիս ջինած է ծխրաջր մծարը կավիցին էպ դավի խրեմի, սակարտվելոց սիխարուլչի, սաստումալ է ծխլասար դավիցին էպ, դա ուկարիտ մուասարի թորեմ հերի դա Սիբերետ զուն գելի վիտ մոգվիտտեպա, գապրին դեպա սիխմածույլ է շտոտիանի, տրպելի գուլի, ծխելի գուլի գասիլ դեպա, աշկացա, գուլի ռկինի սապճարի թունդախիսանի, ծվալնի կորեբուլ մխետավնի դե, մխլնի սավարդնի սանի, խոնլամասիա, ես չեմի ծորի, Ատուլի